այդքան երեխու արյան տակից ոնց են դուրս գալու իրանք։ Ուղղակի անհնար է դա։ Մեկը չի, երկուսը չի, ինչքան անհայտ կորածներ ունենք։ Ես մեր համայնքի քարտուղարն էի զանգին, տեղեկացրին, որ պետք է բնակիչներից ում անունները տան, ուղարկենք սահման։ Նրանց մեջ էր նաև իմ որդի։ Հովսեփը։ Հովսեփը 20 թվականի հունվարի 15-ին եկել է բանակից, մարտակերտի 5-րդ պաշտպանականում, ունեցել է շատ լավ առաջադիմություն, դիպուկարել է, շնորհակալագրեր, գովասանագրեր, բայց ոչ մեկը չենք բերել։ Քանի որ ընկել է շների ձեռը։ Ամսի 29-ին զանգեց, ասա մամ ջան, լավ ենք, աստղա ջան, դե շատ զգուշ, բայց չենք պատկերացնում, որ այդքան երկար պետք է տևի։ Մենք իմանում ենք քարորիայի նման 4-5 օրվա պատերազմ կլինի, քանի որ քարորիային էլ ենք մենք նույն տարածքում ապրել։ Ամսի 2-ին երեկոյան էր, նստած սպասում էինք, թե լուրերը երբ պետք է հաղորդի, տեսնենք ինչ է տեղի ունենում։ Հոկտեմբերի 2-ին։ Եկել աղջիկս ցենտրից թե մամ, հələ նայի Հովսեփի WhatsApp-ից story ա եկել։ Խփված նկարները ուղարկել էին մեզ։ Ուղարկողը ով էր։ Ուղարկողը հենց թուրքերը։ Այսքան հեռախոսին ուղարկել էին զոհված նկարները։ Խփված նկարները 2 հատ։ Ու մինչև հիմա էլ դին չեն կարողանում բերել։ Քանի որ իրանք խփել են, իրանք էլ տարել։ Ու չեն պատասխանում, չեն կարողանում բին բերել։ 21 տարեկան էր Հովսեփը։ Հա։ Հուլիսի 18-ին դարձել է 21 տարեկան։ Իսկ պետական մարմիններին դիմել եք, ինչ որ նորություններ կան, գոնե մարմինը։ Պաշտպանության նախարարությունն էլ գիտի, բոլորով էլ գիտեն, բայց ոչ մի բան չեն կարողանում անել։ Քանի որ դին չեն կարող հայտնաբերեն։ Մենք այնտեղ թողել ենք այն, որ ոչ մեկ չի կարող պատկերացնի։ Արցախից չեք կարողացել ինչ որ բաներ դուրս բերել։ Մի բան։ Ինչու։ Որովհետև իմանում ենք, պետք է հետ գնանք, ով էր պատկերացնում, որ պետք է ծախված լինի եւ տները տան։ Գյուղերը առանց կռվի տան անգամ։ Ձերը որ գյուղն էր։ Արթաբաց։ Տիկին Անահիտ, ես կխնդրեմ ձեզ փոքր-ինչ մեզ պատմեք, հա, Հովսեփի մասին, ինչ երազանքներ ուներ։ Ինչ էլ ուներ մնաց կիսատ։ Ինչ երազանք կունենա ջահել տղան բանակից նոր եկած, աշխատի, տուն ունենա, ապրի։ Բայց ոչ մի արդյունք էլ չունեցանք։ Ձեզ համար նոյեմբերի 9-ի հայտարարությունը անսպասելի էր։ Ես կցանկանայի այդ հայտարարությունը ոչ թե նոյեմբերի 9-ին, այլ սեպտեմբերի 28-ին աներ։ Այն 18 տարեկան երեխեքը մեղք էին։ Ուղղակի մեղք էին։ Այդքան կյանքերի հետ խաղալ չէր կարելի։ Ես վստահ եմ, որ ձեր ցավը բնականաբար անպատկերացնելի է, բայց նաև
Կարծում եմ, որ ձեզ հանգիստ չեն տալիս մտքերը, թե ինչու առհասարակ այս ամեն ինչը այսպես ստացվեց։ Դուք ապրել եք Արցախում, հանցուդարձից տեղյակ եք եղել։ Չի եղել այդ ամբողջ ընթացքում հուշող մի բան, որ ընդամենը մի քանի կրակոցով իշխանաձորը հանձնեն ու մեր տարածքը հետը։ Մեր գյուղի գրավումը ընդհանրապես կրակոցել չի ելի ասեմ։ Այդ մեր լավ հայի դավաճանների խաթր։ Էլ ինչ էին կռվում, սկզբից թող ասեին էլ։ Ռողայտ երեխեքը մեղք են։ Հիմա ունենք Անահիտ կորած, որը ունի 3 քյորփա երեխա, որը ընդամենը 40 քնոր լրացած էր։ Դրա երեխաների պատասխանն այդ դավաճանները ոնց են տալու։ Չգիտեմ, բայց գիտեմ մի բան, որ ամբողջ երեխեքի մեղքը այդ դավաճանների վիզնա, ոչ թե թուրքն արել, այլ իրանք սկզբից հետո նոր թուրքը։ Հիմա նաև խոսում են, որ պետք է մտածել ընդհանուր տարածաշրջանում, այսպես ասած, համակեցության մասին, որպես հարևաններ ապրելու հետոյի մասին են խոսում։ Կողքից մարդկանց համար, ովքեր պատերազմը ձեզ պես չեն զգացել իրենց սեփական մաշկի վրա։ Ինչ որտեղ գուցե նաև ընդունելի է, երբ մտքերի ծայրով անցկացնում են, հա, ինչպես է դա հնարավոր, ինչպես կարելի է օրինակ ապրել նման հարևանների հետ, հարևանություն անել։ Դուք, որ նման դաժանությունների միջով եք անցնում, դուք հնարավոր համարում եք նման տարբերակը, դուք անձամբ կարող եք հարևան լինել։ Չէ։ Ընդհանրապես այդ մեր Քաշաթաղի շրջանում ապրող ոչ մեկ չի կարա։ Ոչ մեկ չի կարա ընդհանրապես իրանց հետ անգամ 2 րոպե հարևանություն անել եւ ապրելու մասին խոսքը ընդհանրապես չի կարա լինի։ Բնիկ Ղարաբաղցիների մասին էլ չեմ կարող ասել։ Իրանք տարիներով իրար հետ ապրել են։ Ովքեր ցավ տեսել են, հնարավոր է չապրեն։ Ովքեր էլ չեն տեսել, կարող է փորձեն ապրել։ Բայց այս պատերազմից հետո շատ դժվար կլինի։ Շների հետ ոնց կարելի է ապրել։ Ինչքան էլ շունն ավատարիմ լինի, մեկը փետը պետք է ձեռից չգցես։ Բայց ամբողջ խնդիրը նաև հենց այդան։ Մենք գիտենք, որ փայտը պետք է մեր ձեռքում լինի, բայց ոչ դավաճանած փայտեր։ Ասացիք, որ ձեր որդին անչափահաս է դեռ։ 17 տարեկան է։ Անհանգստանում եք, երբ կա զորակոչի տարիքը։ Հաստատ չեմ թողելու գնացարարության։ Հաստատ։ Երբ օլիգարխի թուլեկը կգնան, են վախտել իմ որդին։ Հաստատ մեր երեխեքը մեղք են։ Ձեր նկատմամբ կա պետական հոգացություն, ինչ են ասում, տուն կունենաք, չեք ունենա, որտեղ կունենաք, երբ կունենաք։ Դրանք ոչ մի բան էլ չեն ասում էլ։ Քանի որ այդքան բնակ չի, պատասխան տալը մի անգամից, դա հեշտ բան չի։ Տեղյակ չեք։ Տեղյակ չեք։ Դուք եք կարծում, որ պատերազմի ընթացքում այնուամենայնիվ ինչ որ բան այն չի եղել մեղմոց։ Մարդիկ տեսել են։ Մարդիկ տեսել են, ոնց են դավաճանում, ոնց են Շուշին տալի։ Ես 27-ին մինչև իմ աղջկան ու տղին բերել եմ հասցրել մեր դուռը, վախից դողում էի, որ հանկարծ թռչող այդ անտերները չխփեն երեխեքին։ Շուշիից մինչև մեր տունը 120 կիլոմետր էր։ Անահիտ, հիմա ում տանն եք ապրում։ Մեր հարևանի տղան այլ է։ 2 տուն ունի, այս տունն էլ տվել եմ ես առանց ինչ-որ մի շահախնդիր բաների։ Ասել ինչքան կապրեք, ապրեք։
Դե դուք էլ չգիտեք ինչքան եք, չէ՞ մնալ։ Չէ, մենք ինչ իմանանք, ինչքան ենք մնալու։ Քանի որ հələ ոչ մի հստակ բան չկա։ Իսկ աշխատանքի հետ կապված։ Ինչ աշխատանք։ Աշխատանք կա գոնե որ ինչ-որ մեկը տանից աշխատի։ Չէ, լավ, ոչ մեկն էլ չի աշխատում։ Բայց լավ, հույս ունենք, որ կգա գարուն։ Նրանից հետո էլ Աստված ողորմած է, ամեն անգամ հոհայի ինչի թողա։ Մենք էլ դրանց արանքում կօգտվենք երևի կամ չենք օգտվի, չգիտեմ։ Լավա տեսեք։ Լավ ոչինչ չեմ տեսնում։ Շնորհակալ եմ ձեզ։ Ինձ մնացեք։ Վստահ եմ, որ ձեզ ոչ մի խոսք չի կարող մխիթարել։ Քանչասի։ Մերսի շատ ձեզ։